Eş takavere. Mi takavere alım. Es takavere kşere joğurti miçin managyali dena vents en apırım. Mi kşerel mi küçöv anskenaliz mi teğ lisa tenim. Asma mi tenam etinç lisa. Gelisa timıtik anım tenima irek ahçik irar het zritsen anım. Mi na asma ver takavere in zarni nera mahar hens xalçak görtsem ver skite hat çilil. Mi nel asma ver takavere ins arni, nera mahar hent çashkepem, ver skikerat çilil. En min nel asma, ver takavere ins arni, nera mahar mi veske kakül tığa, mi veske kakül ahçik kipirem. Hele tehenk et ziri çıpırtsınım en takavere türü takıma. Gelis ayet irek inel tanıma, irek nel kıvert inkenle. Erkusin asma, dük cez mahar palatıma apretsek, en veske kakül reha piroğa imkini kıkili. Takaveri vazirin mi ahçika unenem. Vağets mıtkımı trela ver İran ahçika ta takaverin. Mi orel menema ver takavere ürüşiye arrel. Sayet orvaniz mıtkımı tenema ver etkengya kılxin mi oyintini. Oreriz mi or etkengya azatvilu çavı pırnama. Takaveri vazirin asma tatmer kançil tu. Kınikız çavıma rekhadi piril. Vazirin mer ne laf tatmeru tüna giden alislem. Gelis amora asma ver, takaveri kengya çavı pırnela, hensara ver tira gortsnil tank, verim kvora arnil tank. Mer asma, baven çanenk. Vezir asma, yeski kinam erku şan lakot, nore lats kipire mıti, tıran takin kipahe. Helena azat viteçe, edrekh kipi inzi, şan lakotnin tir kohkin. Ned hamadin, hu İran gortsraz dilil, kılxiç dilil, tetü inçarir. Ver takavere kya tütehans şahans kıtas kases esan nera biraz rehek. Vezire tzerats erku tazalat tülayatenem mi püçür hutikam u verunam kinem andi. Halet kanika rehekha pirma teçe tat mera pirma İran tali. Ez vezire şan tülenin tali say tat mora rehekha tenema hutki miçin çorz gola lav tüt kısam u kçma cüre. Paravne şan tülenin birma zıntkani kştintenem, ne el İraniz kacaca, skipyani kılxiç. Mıxelidiyede takavere gelisa rekhan stenalu. Es parava kuzik, muzik, tımtımpala takaveri ağa knakali asma, takaver can, el asil mi inç alel, haytarak lank. Takaver asma, hi, asma, gnikıt erkuşan tülaya birel, gidim çem inç anem, dörü korçunem. Takavere ver gelisa denema kınge kohkin erkuşan tüla, el veç stugama veç harcu porcanam veç harca kınnama. Lenehe iş gaydi hıvatama u hramana taliyasma, ver teaşan gaydi lakotni apirel, uremasya şuna, tarek şnerik ştin jinjilov kapetsek u şan gaydi laktavek toga uti. Es xerçu anmeh kıngana tehensel anamen. Tanmen indikapım şan gaydi laktali, İnkin el veziri kvor het psakvama. Ne tohtege eti tanjvi, meng haber tank en erku anmeh balekitsa. Cüre tehans tanıma, tanıma demana mi çagat çiri. Ver birden çagat skagnıma, hu çagat bana tüsatır çam tenıma mi püçür hutik, novin demalel. Seçerat hanıma birim, bet hanım tenıma erku püçür reha, mine tığa, mine ahçik. Աղջիկը տղի ցիցիկնա բռնմը ծծմ, տղեն էլ աղջկա ցիցիկնա բռնմը ծծմ։ Այս ճղած բանն էլ սկիրեխա չի ունենում։ Սյաուրխութենի ցքի չամնան պարկյա, ծուլծուլալը, ուրխանմա ու վազա տալի կնյա կուշտը, ակնիկ, բասիլ չես թե աստոց մեզ խեղճ եկավ, անզավակ չի հիլարավ, մհետից երկու զավակ տվավ, մի տղա, մի աղջիկ, էն էլ ինչ գայդի, երկուսն էլ վեսկե քյաքյուն։ Դեհանքեր կուրեխին էլ պահեմ են մեծացնամ, լավ հգցնամ, լավ ուտացնամ։ Վեր հասնում են շկոլի, երկուսին էլ ղարգում են շկոլը, լավ ուսում են առնում։ Իրանք էլ այն գայդի ուղուբով, այն գայդի շենքով ու շնորհքով են լեմ, վեր տենուղ ասմա էրնակ ծեր դյուրունչը։ Վեր երկուսն էլ դեռնում են արդեն նշանվելու, թերսի պես այդ ճղած բանն էլ իրան կնիկն էլ մեռնում են։ Սանկտենում են, վեր կեղմ էլ ապրիլու հնար չի ունեն, իրանց լատ չլածը ծախմ են ու կյալիս են էտ թակավերի քաղաքը, ըտի տունշինըմ ու ապրըմ։
միոր թակավերն ու վազիրը իրար հետ մանկյալի ստենում են, որ իրանց պալատիցը մխելի դենը այդ քյուչի գրաղին մի թազա տունա է վլնացել։ Են տեսակ լավ սյուրուն տունա վրել ասիլու չի։ Թակավեր ասմա, վազիր, մի տես այդ ինչ տունա, այս Վերդիան են եկել, Կանչիկյան իմ կուշտը։ Վազիրը գալի սատի, տենումա մի սյուրուն վեսկի հյուս աղջիկ, ասմա, աղջիկ ջան, դու ով ես, ասմա, ես չղացպանի աղջիկ եմ, իմ աղբոր հետ եկել ենք ստի, ասմա, աղբերդ ինչ անեմ, ասմա, նյա ֆերս անեմ, ես էլ ծիանը պահում եմ, ապրում ենք, ասմա, վրախ բերդ գյատուն, կասես թակավերը կանչելա, թողեք ուծկյա իմ կուշտը, համայնք գալիսա թակավերին, ասմա, ասես, դուք ով եք, որ ես կյամ ծեր տուն, վազիրի գալիսա մորա ասմա, այ մերա, սորի քնացել եմ մի տեղ, ընդիքիր ու աղբերեն ապրեմ, քվոր մազերը վեսկայեր ու ինքը ենքան սյրուն էր, աղբերը տանը չէր, հրցրի ասեցի ումրե խեքնեք, ասեց մեր հերնմերը ճղացպան են լել, սիրտս վկայեց, որ տեհանք են ռեխը կդեն լիլ, պարզվիլդի կորացենք, կարը մեզ էքուց քինանդի, ըղջկայդ խոսա տես, թե նեհանք են, էրկուսն էլ վեսկի քյաքյուլ են, ու այդ ճղացպանին էլ ռեխեք չի ունեցել, եթե մենակ է տերկուսն են ու իրանց տարիքն էլ մեծի, վեր ճուխտակա թայ են, արդեն պարզա վեր նեհանք են, մի հանգով աղբորը մի ղոլի վրա կորցնիլ տու, կմնաք իրը, քվոր հետ գործը հեշտ կլի, պարավը վերակենեմ կյալիսա ըտի, ըղջկա հետ զրի ցանեմ, հարցու փորձ անեմ, տենմա, վեր տեհանց էրկուսի մազերն էլ վեսկա են, էրկուսն էլ ճուխտակա թայեր են ու իրանք էլ վեճքիր ունեն վճախբեր, համան ենքան տրեկան են, ինչքան տարի անց գցել են օրիցը, վեր պարավը են ռեխանց տվավ տղին, տարան դեն գցեցին, պարավը վեր լավ համոզվում ան հանքեն, ասմա, բալա ջան, դու ինչ ես անամ, ասմա, ես իմ աղբոր ծիանն եմ պահամ, ինքն էլ ֆերս անամ, ապրում ենք, ասմա, վի, վի, կորանամ ես, բա աղջիկն էլ ծիա պահ կլի, ես դու ծի պահամ, ես ինչ տեղը, թուղ փափախավերնի կա, աղբորդ ասա թող քինանի հանցից մինը պիրի, նա ծիա պահ կլի, դու էլ քեզ մհար ազատ քեպ կքաշես ու քուտան գործը կանես, մեր քաղաքը մը շատ ամոթ ա, որ աղջիկը ծիա պահլի, պարավը բրախմա գալիսա տուն, ռյուգյունը վեր աղբերը գալիսա քիրը ասմա, աղբեր ջան, ասմեն էս աշխարը մը ադատ չի, որ աղջիկը ծիա պահլի, մի աշխար կա, սև փափախավերնի աշխար են ասում, ընդի մարդիկը լավ ծիա պահնի են, չիմն էլ ընդիան են պիրեմ իրան ծիա պահնի, էքս աղբերը ծին նստմա ճամփա ընգնեմ, քինեմա, քինեմա, մչևը մի պարա բիձայա պտահամ, ասմա, բերի ուր ապի, ասմա, աստու բերին բալա ջան, ասմա, ապի ջան, սև փափախավերների աշխարը վերդիա, ասմա, բալա ջան, էդ ով ա քեզ սվերցրել, դա գեդան գելմազի ճամփենա, ստիով ենքան են քացել, համա ետ չեն եկել, լավ կլի բրախ ես ետ դեռնա, ջահել ես, ապսուս ես, ասմա, չէ ապի ջան, չքել սոր, ես լայն պրնած գործիցա, կիսատ ետ չեմ դեռել, վերը սորել ետ դեռնամ, տղամարդը վեր մի գործը սկսմա, պետքա չքել վերջը անի, ամոթա վեր կիսատ բրախի, սյավեր սեհասմա բիձի քեպ գալիսա, ասմա, բալա ջան, դե վեր տեհեա, արի մի երկու խրած սվրցնեմ, նորքինա, ասմա, ասա ապի ջան, ես ու տեհե պյանի համար մեռած եմ, ասմա, բալա ջան, ենքան կքինաս, որ մի ղալին ցակուտ կպտահի, ծիտ հենց միջովը կքշես, որ մի ցակու էլա դիպչես վեջ, դիբարթե չէ, դու էլ կուծին էլ քար կդեռնակ, ըտիան անց կկենաս, մեհել ենքան կքինաս, որ աղաքդ մի լեն կետ կգյա, համա միջին ճյուր չիրևը, չիմ ղումա, ենքան խորնա, վեր վրովը անցկենալիս դու էլ ծիտել միջին հենց կխրվեք, վեր բաթ միշկելեք, դու հասնես ընդի թե չէ, ծյուցդ վեր արի, այդ թմբի ղրաղներին մխելիքինա ընդի մի թալակա, այդ թալը մը ծիտ լավ կուշտը ծրու, թալի աղբրի ճրիցը համ դու լավ խմի իրեսը դլևա, համ ծյուտ լավ խմծրու ու լղծրու, այդ վեր պրծնես հա, մխելի ծիտ մանկացես ու կնստես մի 50 մետրի վրա կքինաս ու ղզղնած կկյաս, հենց կքշես, վրետ լեղ ղումկուտը անցկենաս, անցք ցարթե չէ, ծիտ հանգիստ կքշես, մխելի կքինաս աղաքդ մի կեղ դիրևալ,
Etkeri miçova tit kıtırtsınız, yednet giden dal. Eka vans kçav, eka vans kçav. Yusamsen yet çimatik anes. Etkeri anskı kenas, mıxelik ikinas. Ընդիել մի աղբյուր կա, էլ էտ դուել, ծիտել, էտ աղբերիցը կխմեք ու ետ դբետ կկշես, կկյաստեհանց միջովը անցկենալիս, ծերըտ կկցես ու մնին պապախը կթրցնես։ Դեհանք ետն էտ գիտեն տալ, տարավ, տարավ, դու ետ չմտիկ անես, թրցրած կկյաս, էլ են հեղ ղզղնած էտ կետն էլ անց կկենաս ու նորը տիկարաս դինջանաս, կկյաստուն կտենաս էտ մարդը կուղակին էկելածեր տուն։ Դու քուծերովը փափախ կտենես գլխին։ Նրան վերկրացիր պիրես, դու արդեն փրկված ես։ Նրանք համ շատ իմաստ ունեն, համ էլ շատ ղոչաղ։ Էստղեն հենց այդ մարդի ասացի գայդիել անմա։ Գալիսա տենմա, վրեն մարդկերանցի ծմինը հրես իրան ստանա, գլուխը պած նստած։ Տղին տենմա թե չի ասմա, ակուտունը շինվի, բատեհե զարապատ կանեն, փափախս վեկալալու թռար։ Գրացի վեշ թե գտնեմ, գիլոխը սարավ։ Տղեն փափախ տենմա էս մարդի գլխին, ուսյա մնմա ըտի ու մնա միջև մահ։ Ռավետը հաց ուտելիս, բիրդյան տղեն ասմա, պահ, ես սոր պետք կինամ թագավերի կուշտը։ Էդ մարդը ասմա, ես հետս մի շուն եմ պիրել, իմ շունը իմաստունա, հետդ կտանես, ինչ ճաշտան, ինչ դու ուտես, առաջ մի քիչ կտենես շանղակին, վերնյա ուտի դու էլ կուտես, դորենա քինա, դու էլ դենը կքինաս։ Սյա շունը հետը վերաունամ քինեմ։ Էդ վազիրը ճմփին մի քանի տեղ փոսա կտրիլ տվել ու վերովը խալի չափրել, վերնակյա մեջ էին գնի։ Էս տղեն շուրը վերաունամ քինեմ, շունը աղաքան գնեմ, դորը շուննա քինեմ, նա էլ ետնենա քինեմ։ Գալիսա էն թագավերի կուշտը, տղեն վեր թագավերին քաղաքավարի բարևմա ու հետը խոսամ, հենց առաջի տենալուսը թագավերի աչքին տիրակյալի, ու ինչքան նահանք իրար հետ խոսում են, ենքան նրան թագավերին սիրմա։ Թագավերը տենմա վեր, վենց իրան արինը քաշումա դեպա այդ տղեն։ Իրար հետ քնում են սաղ իրան պալատի բաները շահանցատալի, խազնեն շահանցատալի ու իրան մորնելա անդիտենամ, ժնջլով կապա չների կշտին, համագիդմ չի, վեր իրան մերնա։ Սյանք ըտի անկյալիս են պալատը նստըմ կերուխումի։ Ես վազիրի տղի ճաշի մեջը տեղակցեմ ու պիրեմ տենեմ տղի ղակի։ Տղեն մի քիչ տենմա շան ղակին, շունը ֆետանը համա ուտեմ չի։ Տղեն տենմա վեր շունը կերավ վեջ ինքն էլ չի ուտեմ։ Վազիրը ասմա, «Խիչ ես հաց ուտեմ»։ Ասմա, «Են ժնջիլով կապած գնգյանիցը սրտմալա»։ Վեր կերուխումը պրծնմա սակյալի սատուն, պատրաստութին ատենամ ու մի իրեք օրի ձեդը թագավերին կանչումա իրանստուն ղոնախ։ Վեր լավ ուտամ, խմամ, քեփերնում պյացալամ, էս իմաստուն ասմա, թագավերը ապրած կենա, մի լավ հեքիաթ եմ միացել իմ պապիցը, ռեխա վախտին, շատ հին հեքիաթա, հիլա ասեմ անգաշ դրեք։ Թագավերը ասմա, անգաշ կտնենք, ասա։ Ասմա, ժամանակով մի էշ թագավեր ալեմ։ Էս էշ թագավերը օրերի մի օր տյուսակյալի ժողովուրդի մեջը մանկյալ, միրուգյու էլ մի ճմփով անցկենալիս իրեք աղջիկա տենամ, իրեքն էլ վերաունամ պիրեմ պալատա։ Սյավեր սեհե ասմա, վազիրը գլխի ալեմ, վեր իրան սև գործը պյաս դիլիլ, ասմա, թագավերը ապրած կենա, քինանք։ Թագավերը ասմա, չէ, իլա հեքիաթը պրծնի նոր։ Սյա սեհե միջև վերջը էդ հեքիաթը ասմա պրծնումա, արդեն ամեն ինչ պյաց ալեմ, թագավերը ստի գլխի ալեմ, վեր ես իրան ռեխեքն են, էն էլ իրան կնիկնա, շների կշտին կապած։ Թագավերը ծերած տեհանց վերաունամ պիրեմ տուն, իրան կնգյանն էլ տանմա բաղնիկ, լղացնիլ տալի, շորերը փոխիլ տալի, պիրեմ տուն։ Վազիրին ու իրա թաբյունին էլ կտորիլա տալի ու օխտը օր, օխտը կշեր, խմըմ քեփեն անամ։ Էդ իմաստունին էլ պալատի միջին են իմաստունի գործ տալի։ Իրանք հասնում են իրանց մուրազին, դուք էլ հասնեք ծեր մուրազին։